Բարի ձեզ, շնորհավորում եմ տոներիդ կապված։ Կմեկնաբանեք մի փոքր, բա վարչապետի ես երեկոյան այցի, ինչով էր պայմանավորված։ Շատ մարդ է սպասում, ես գնալու եմ։ Ինչով էր պայմանավորված երեկոյան այցելությունը քաղաքապետար, հա՞։ Գներեք, վերևում մարդ է սպասում։ Ես ասում եմ, ես ռոպե։ Ես ինչով եմ միստեր։ Ինչի հետ կապված։ Չի փակնի, ոչ չի բան, ընդհանուր։